Կովկաս հյուրանոցային համալիր, լիարժեք հանգիստը երաշխավորված է, հեռախոս 060 50 11 77։ Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Օնլայն տեսակապով այսօր զրուցելու եմ Հելսինկյան քաղաքացիական անսամբլեայի Վանաձորի գրասենյակի նախագահ Արթուր Սակունցի հետ։ Բարև ձեզ, պարոն Սակունց։ Ողջույն։ Ուզում եմ զրույցը սկսենք վերջին օրերի ամենակննարկվող թեմաներից մեկով։ Բելարուսում նախագահական ընտրություններին հաջորդեցին հետընտրական զարգացումները։ Ընտրությունների նախնական արդյունքների հրապարակումից հետո մեր երկրի վարչապետը շտապեց շնորհավորել Լուկաշենկոին նախագահական ընտրություններում հաղթանակի առիթով, ինչն էլ բազում քննադատությունների տեղիք տվեց։ Այս հայտարարությունը բխում է հեղափոխության օրակարգից, թե այնուամենայնիվ սա պետական դիվանագիտություն է, համեցեք։ Ես ճիշտ ասած արդեն բազմաթիվ հարցեր է առաջանում իմ մոտ, առնվազն թե ընդհանրապես հեղափոխության օրակարգ ասվածը ինչ է պարունակում, որովհետև այն օրակարգը, որը առաջադրվեց Հայաստանում 2018 թվականի ապրիլ-մայիսին իրականացված Թավշյա հեղափոխության արդյունքում նման հարցեր, նման օրակարգ չկա, որ պետք է Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն եւ նրա իշխանությունը, որը ձևավորվեց ազատ եւ արդար ընտրությունների արդյունքում, չպետք է հետամուտ լինի ժողովրդավարության եւ մարդու իրավունքների արժեհամակարգին։ Այսինքն Թավշյա հեղափոխության ամբողջ այդ էությունը հանդիսացել է հենց նրանում, որ մերժվել է եւ իշխանությունից հեռացվել է այն ուժը եւ այն խմբավորումը, որոնք տարիներ շարունակ անպատիժ զանգվածային կոպտորեն խախտում էին մարդու իրավունքները, որոնք ընտրությունների արդյունքների կեղծմամբ զավթում էին պետությունը, զավթած էին պահում պետությունը եւ համակարգային կոռուպցիայի մեխանիզմներով էին կառավարում պետությունը, որը հասցրեց պետությանը, Հայաստանի Հանրապետությանը թե ինքնիշխանության կորստի առջև եւ թե տնտեսական շատ բավական ուրեմն ծանր խնդիրների առջև, ժողովրդավարական եւ իրավական հռչակված անկախությունից հետո հռչակված սկզբունքներից աննախադեպ նահանջի։ Եվ այս առումով, երբ որ Թավշյա հեղափոխությունը, Հայաստանի Թավշյա հեղափոխությունը, դա մեր պետության իրապես միակ շատ հիմնական գործոնն է, որով Հայաստանը ճանաչելի դարձավ, հիշեցնեմ, որ երկար ժամանակ Հայաստանը միջազգային ասպարեզում ճանաչվում էր միայն որպես Ղարաբաղյան խնդրի հետ առնչություն ունեցող ինչ-որ պետություն, կամ որպես Ռուսաստանի Դաշնության Պուտինյան ռեժիմի սատելիտետ։ Թավշյա հեղափոխության արդյունքում Հայաստանի Հանրապետությունը միջազգային ասպարեզում հանդես եկավ որպես մի պետություն, որի ժողովուրդը կամք է դրսևորել ի վերջո թոթափելու այդ բռնապետական պետությունը զավթած ռեժիմը եւ ազատվելու։ Եվ հիմա նմանատիպ գործընթացներ տեղի են ունենում Բելարուսում, եւ դա ուղղակի ձեզ ասեմ, որ ինչքան է փորձեն չհավատալ կամ չընդունել կամ անտեսել նույնիսկ, Հայաստանում Թավշյա հեղափոխությունը իր ազդեցությունն է ունեցել հետխորհրդային տարածաշրջանի բռնապետական պետություններում, այդ թվում Ադրբեջանում, նույն Ռուսաստանի Դաշնությունում, այս պահին կատարող այն աննախադեպ բողոքի ցույցերը, որոնք իրականացում են Խաբարովսկում, նույն նաև Բելարուսում, որ հենց նախագահական ընտրությունների հետ կապված Բելարուսը, որ 26 տարի քաղաքացիները Բելարուսի
գտնվում էին աննախադեպ ճնշմանների ներքո, կարողացան հաղթահարել բռնապետության կողմից այդ ձևավորված վախի մթնոլորտը եւ ընդվզել, չհամակերպվել իրենց նկատմամբ այդ ուժի, այդ բացկայի գլխավորությամբ պայմաններում ասել, որ հայաստանյան օրակարգից չի բխում, ենթադրենք, կամ օրակարգից է բխում ավելի ճիշտ, այդ խայտարակ խախտումներով, բռնություններով, դաժան խոշտանգումներով, ապօրինի ձերբակալումներով, ընդդիմության հիմնական տեխնացուի տեխանոցկայի նկատմամբ ցույց տրված ուղղակի հրապարակային ճնշումներով, որի արդյունքում ստիպված են եղել նա թողնի կամ ավելի շուտ նրան դուրս են մղել երկրից, հեռացել են երկրից։ Եվ այս պայմաններում շնորհավորել դա որևէ կերպ չի կարող տեղավորվել հեղափոխության օրակարգում։ Դիվանագիտությունը նույնպես պետք է հիմնված լինի արժեքային հիմքի վրա։ Դու կամ բռնապետական կամ ավտորիտար պետության դիվանագիտություն ունես, կամ ժողովրդավարական եւ իրավական պետության արժեհամակարգի հիման վրա դիվանագիտություն։ Հասկանում են, որ Հայաստանի ազատության սահմանները ինքնուրույնության կաշկանդված են, քանի որ նախորդ ժամանակահատվածում պետության զարգացում ոչինչ չի արվել Հայաստանի ազատության դրսևորման, ինքնադրսևորման սահմաններ ընդլայնելու ուղղությամբ, որտեղ ամեն ինչ զոհաբերվել է հանուն իշխանության պահպանման։ Բայց դա չի նշանակում, որ Թավշյա հեղափոխությամբ սկզբնավորված ժողովրդավարական եւ իրավական պետության ինքնիշխանության վերականգնման այդ գործընթացները եւ այդ հնարավորությունները չպետք է օգտագործվի ազատության սահմանները ընդլայնելու օգտին կամ այդ ուղղությամբ։ Կարողանաս ապահովես եւ երաշխավորես Հայաստանում ժողովրդավարական իրավական պետության վերականգնման գործընթացների անվտանգությունը։ Եվ այս առումով վարչապետի շնորհավորանքը որևէ կերպ չի նպաստում այդ ազատության տարածքի ընդլայնմանը։ Ընդհակառակը այն ավելի է սեղմում, ավելի է ուրեմն սահմանափակում, որովհետև դու դուրս ես տալիս մի ռեժիմի բռնի վերարտադրման այդ process-ին շնորհավորելով, որը բացարձակապես չի կարող նպաստել եւ բարենպաստ չի կարող հանդիսանալ այն արժեքներին, որը հռչակված էր Թավշյա հեղափոխությամբ։ Այնպես որ բոլոր փորձերը դիվանագիտական, արտաքին քաղաքական եւ այլն տարատեսակ անվտանգային եւ այլն նկատառումներով պայմանավորել, որ այդ շնորհավորանքը տեղին է, ավելի լավ է ընդհանրապես լռել կամ քաջություն ունենալ եւ ներողություն խնդրել Բելարուսի քաղաքացիներից, որ Թավշյա հեղափոխության իշխանությունը չի գտնվել այն արժեքային համակարգի վրա, որի հիման վրա տեղի ունեցավ Թավշյա հեղափոխությունը։ Եվ այս առումով իհարկե պետք է ասեմ հետևյալը, որ ծառայելով Պուտինյան ռեժիմին, տուրք տալով ավտորիտար պետությունների այդ շքերթին ճակերտավոր, որոնք չհապաղեցին նույնիսկ չսպասելով կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից թեկուզ կեղծված տվյալների պաշտոնական հաղորդագրությանը եւ ճանաչել այդ ընտրությունները կայացած եւ շնորհավորել ընտրության արդյունքում իբր թե նորից նախագահի պաշտոնում արդեն քանի երրորդ անգամ ընտրվածին, ապա դա ամենևին չի տեղավորում, նորից եմ կրկնում, հեղափոխության օրակարգի։ Սա պետք է համարեմ, որ պաշտոնական ներկայացուցիչները փոխել են կամ հեղափոխական օրակարգը, կամ նահանջ են ապրել հեղափոխության օրակարգից։ Եվ այս սրա հետևանքները ցավոք սրտի մենք պետք է փորձենք ամեն կերպ ուրեմն մեղմել, որովհետև սրան է միտված քաղաքացիական հասարակության կողմից այն արձագանքը, որ մենք հայտարարեցինք մի շարք ուրեմն հայտարարությունների ձևով, թե լրագրողական հայտարարությունը, թե բաց գործընկերություն հասարակության մի խումբ կազմակերպություններ, թե Արևելյան գործընկերության Հայաստանի ազգային պլատֆորմի
կողմից հայտարարությունները, որոնք հնչեցվեցին, որ Հայաստանի Հանրապետությունից կա նաև այլ ձայներ, եւ ոչ միայն այն ձայնը, որ հնչեցվեց վարչապետի կողմից, եւ այդ ձայնը հնչեցողները դրանք ժողովրդավարական արժեքների կրողներն են, եւ Հայաստանը նաև ժողովրդավարական այդ արժեքները ունեցող է, եւ մենք այդ կարծիքների համար որևէ հետապնդման չենք ենթարկվում, եւ ազատ ենք արտահայտելու մեր դիրքորոշումը, որը չի համընկնում իշխանության կարծիքի հետ, ավելին հենց դրանում է հեղափոխության այդ նվաճումը, որ մենք կարողանում ենք ազատորեն արտահայտել մեր դիրքորոշումները, եւ թեկուզ այդ դիրքորոշումները տվյալ դեպքում չեն համընկնում իշխանության դիրքորոշման հետ, ավելին իշխանությունը իր դիրքորոշման ակնհայտ նահանջ ապրեց ժողովրդավարական եւ մարդու իրավունքների արժեքներից։ Իդեպ կարևոր մի հանգամանք եւս։ Եթե ուշադրություն դարձնենք այսպես կոչված քաղաքացիական նոր ներկայացուցիչները, որոնք նախկին պետությունը բռնազավթվածների սպասարկումներն են կամ նրանց ներկայացուցիչներն են, նույն դիրքորոշումը ըստ էության դրսևորեցին, որոնք շուշները պահածում են, որ ժողովրդական ընդվզումը եւ քաղաքացիական ընդվզումը Բելարուսում օր առաջ պարտվի եւ ակնհայտ աչակցություն են ցուցաբերում Բելարուսի բռնապետ Լուկաշենկոյին, այդ նախկին իշխանության կադրային այսպես կոչված այդ պոտենցիալը, որը հանդես է գալիս որպես նոր իրավապաշտպաններ եւ քաղաքացիական ներկայացուցիչներ, եւ այս պահին Հայաստանի իշխանության դիրքորոշումները զարմանալիորեն համընկան։ Արդյոք դա է հեղափոխության օրակարգի օրակարգը, հա? Եվ արդյոք այդպիսին է այդ օրակարգը, որտեղ հակաժողովրդավարական մարդու իրավունքների արժեքները ոտնահարող եւ այդ արժեքները տարիներ շարունակ ոտնահարած եւ շարունակվելով այդ ոտնահարումը այդ ուժերի հետ գտնվել նույն դիրքորոշման մեջ, սա արդյոք հարգի է եւ սա արդյոք ընդունելի է ժողովրդավարական իրավական պետության վերականգնման այդ խնդիրը վերցրած իշխանության համար։ Սա լուրջ հարցեր են։ Այնպես չի, որ ներքին քաղաքական իրադարձությունները կամ ներքին քաղաքականության խնդիրները այդպես արհեստականորեն պետք է տարանջատել արտաքին քաղաքականության բնագավառում թուքող դիրքորոշումներից։ Մենք արդեն տեսանք Ուկրաինայի հետ կապված քվեարկություններում, որ իշխանությունը ակնհայտորեն դրսևորեց եւ շարունակեց նույն դիրքորոշման արտահայտումը, ինչպես պետության զավթածները։ Եվ սա մենք իհարկե ընդունելի չէինք համարում, բայց շատ լավ ռեալ պոլիտիկի տեսակետից ենթադրենք դուք անում եք այդ քայլերը, բայց երբ որ աշկիտ առաջ օրը ցերեկով հազարավոր մարդկանց նկատմամբ բռնություն է գործադրվում, խոշտանգումներ, ապօրինի հետապնդումներ, այդ պայմաններում թույլ տալ շնորհավորել նման խայտարակ ընտրությունների հետ կապված բռնապետի վերընտրությունը դա ուղղակի անպատկերացնելի է, դա ուղղակի անթույլատրելի է։ Իհարկե տեսակ թե ովքեր նաև հայաստանյան քաղաքական համակարգում իրենց ինչպես դրսևորեցին։ Հասկանալի է Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարի շնորհավորանքը, որը նույն արժեհամակարգ ունի եւ նույն արժեհամակարգի բռնապետական ավտորիտար արժեհամակարգի ուրեմն կրողն է ինչպես բռնապետ Լուկաշենկոն։ Բայց կներեք, այդ դեպքում դուք ԲՀԿ-ի հետ ստացվում է, որ Լուկաշենկոյի հետ կապված հարցում ունեք նույն դիրքորոշումը։ Իդեպ շատ զարմանալի է քաղաք պայմանագրի կուսակցության, քաղաքացիական պայմանագրի կուսակցության ԱԺ խմբակցության անդամների լռությունը գոնե առանձին անհատների, պատգամավորների մակարդակով պետք է հստակ դիրքորոշում արտահայտեն։ Մարդիկ, որոնց ես ճանաչում եմ։ Եվ ես գիտեմ, որ նրանք ինչպիսի վերաբերմունք ունեն, բայց կներեք, գիտենալը մեկ այլ բան է, այլ արդեն որպես ազգային ժողովի պատգամավոր քաղաքական գործիչ դիրքորոշում արտահայտելը բոլորովին այլ բան։
Ես չեմ խոսում լուսավոր Հայաստանի լուսավորության մասին, որի падգամավորը իմ քայլը խմբակցության падգամավորի հետ ԱՊՀ դիտորդության շրջանակներում գոնե հատուկ կարծիք չեն ներկայացնում։ Այս ջայլամային պահվածքը ուղղակի անթույլատրելի է։ Նման ծառայամտությունը ավտորիտար ռեժիմին անթույլատրելի է։ Եվ դա չի կարող բարենպաստ նշանակություն ունենալ ներքին քաղաքականության եւ ներքին հարաբերությունների հարցերով։ Որտեղ եթե դու սկզբունքային չես արտաքին քաղաքականության հարցերում, խոսքերը, տեքստերը կարող են լինել տարբեր, բայց հիմքում պետք է լինեն սկզբունքները, արժեքները, որոնք պետք է լինեն ժողովրդավարական, մարդու իրավունքների նկատմամբ հարգանքի հիման վրա։ Այդ դեպքում ներքին քաղաքականության բնագավառում նույնպես դու ուրեմն նահանջ կապրես եւ հետամուտ չես լինի։ Սա այն դեպքն է, որ քաղաքական նպատակահարմարությունը որպես հիմնավորում ներկայացնելով ակնհայտ անտեսել այդ բռնությունները մարդու իրավունքների եւ մարդկանց նկատմամբ, որոնք դուրս են եկել իրենց արժանապատվության համար պայքարի, որևէ կերպ ընդունելի չէ։ Եվ այս առումով, երբ որ անվտանգության խորհրդի քարտուղարը հայտնում է, թե հասարակական կազմակերպության ղեկավարի դիրքորոշումը կարող է լինել այլ, քան թե պետության դիրքորոշումը, ապա կներեք։ Քաղաքացիական մասնակցությունը պետական կառավարմանը արդեն վերացավ, կամ այդ դեպքում նշանակում է դուք այդ որոշման կայացման մեջ ընդունում եք բռնապետական արժեքների, մարդու իրավունքները եւ ժողովրդավարական արժեքները ոտնահարողների հետ նույն որոշման տիրույթում, համատեղ տիրույթում, եւ սրա հետևանքները ինչպիսին են լինելու հայաստանյան ներքին զարգացումների տեսակետից, ինչպիսին են լինելու այն միջազգային կառույցների հետ համագործակցության տեսակետից, որոնց գործունեության հիմքում ընկած են մարդու իրավունքների եւ ժողովրդավարական արժեքները, ինչպես է բացատրելու։ Գիտեք, ես իհարկե դրան էլ անդրադարձա իմ Facebook-յան էջի վրա, որ առնվազն գոնե կարող է լինել, եթե հետագա իրադարձությունները, չգիտես, ինչ ընթացք կստանան, դեռևս սպասում ենք, որովհետև մտահոգությունները բավական մեծ են, բայց եթե Լուկաշենկոն այս անգամ է, իսկ դա այս անգամ կարող է լինի միայն բռնի եւ շատ արյունահեղություն տանող ուրեմն ուժի կիրառման արդյունքում, նման դեպքում նույնիսկ շնորհավորելը որևէ դիվանագիտական եւ քաղաքական նպատակահարմարությամբ ընդունելի չի կարող լինել։ Մարդկային զոհերի հիման վրա իշխանության ձևավորման փորձը Հայաստանում եղել է։ Եվ մենք տեսել ենք, թե դա ինչ արհավիրք է։ Փառք Աստծո, դեռևս ժողովուրդը դիմագրավում է, ժողովուրդը հաղթահարել է վախը, եւ հիմա տեսնենք, թե Լուկաշենկոն արդյոք կհամարձակվի այս համաժողովրդական եւ համաժողովրդավարական այս ընդվզման անընդունելության ժողովրդի կողմից իր իշխանության նկատմամբ այդ անընդունելության այդ ֆոնի վրա համարձակվի ուժ կիրառել։ Բայց նույնիսկ դեպքում, եթե հանկարծ գնա ուժերի ու զինված ուժերի կրկնում եմ, ոչ միայն ոստիկանության, այլ զինված ուժերի կիրառմամբ, որը անխուսափելին կբերի արյունարության, ապա կներեք նման շնորհավորանքը արդեն բոլորին այլ պատասխանատվություն է ենթադրում եւ լավ է ուշ քան երբեք պետք է ներողություն խնդրել Բելարուսի քաղաքացիներից շտապողականության համար։ Պարոն Սակունց, Բելարուսի նախագահի նախկին թեկնածու Սվետլանա Տիխանովսկայան նոր տեսաուղերձ է հրապարակել, որտեղ պատրաստակամություն է հայտնել հանդես գալ որպես ազգային առաջնորդ։ Բելարուսում փողոց դուրս եկած մարդիկ արդյոք պատրաստ են Տիխանովսկայային ընդունել որպես ազգային առաջնորդ եւ արդյոք սա հետհեղափոխական զարգացումների նոր փուլի սկիզբ է։ Գիտեք, ես Բելարուսի ժողովրդի կողմից, քաղաքացիների կողմից
ընդունվելիք կամ որոշումների հետ կապված որևիցե խոսք կամ կանխատեսում դժվարանում եմ ասել, որովհետև այստեղ կարևոր չի թե Տիխանովսկայան կլինի, թե մեկ այլ ուրիշը խնդիրը կանում է հետևյալում, որ ժողովուրդն է այլևս որոշողը։ Սա շատ կարևոր է, որ ժողովուրդը այլևս չի հանդուրժելու եւ իդեպ ասեմ, թե ոչ միայն Մինսկի մասին է խոսքը։ Եթե դուք հիշում եք Թավշյա հեղափոխության ժամանակ քաղաքացիական աննազանդության բողոքի ցույցերը Հայաստանի Հանրապետության ողջ տարածքով է տարածված։ Նույն պատկերը հիմա Բելարուսում է։ Սա Հայաստանի Թավշյա հեղափոխության բացարձակ կրկնության, այդ տասեսի արտապատճենումը լինի։ Իհարկե շատերը կասեն, թե դա սորոսականներ, այն դեպքում երբ որ Բելարուսում 26 տարի շարունակ Սորոսի գրասենյակ չկա եւ ընդհանրապես արևմտյան որևէ ներկայացություն այնտեղ խիստ սահմանափակված է եւ այս առումով թե ինչ կորոշեն քաղաքացիները առաջնորդի առումով դա կարևոր չի քաղաքացիները արդեն որոշել են որ չեն հանդուրժելու բռնապետությունը հիմա թե Տիխանովսկայան կլինի թե որևէ այլ անձ դա Բելարուսի ժողովրդի որոշելիքն է միայն կարևոր հանգամանքը որ պետք է այս իրավիճակում ամեն ջանք գործադրել, այդ թվում նաև Հայաստանի իշխանությունները, որ Բելարուսում իրադարձությունները ընթանան բացառիկ ժողովրդավարական սկզբունքներին համահունչ, առանց արյունահեղության, եւ ընդհակառակը նույնիսկ պետք է կոչ անել Լուկաշենկոին հրաժարվել ուժի գործադրումից եւ ինչպես Հայաստանի օրինակով ցույց տալ, որ պետք է գնալ երկխոսության քաղաքացիների հետ։ Եվ եթե քաղաքացիները քեզ չեն ընդունում, այդ թվերը, նկարած թվերը որևէ նշանակություն չունեն։ Եվ մեր մոտ էին թվերը նկարում։ Եվ պետք է հենց Հայաստանի իշխանությունը, կառավարությունը հենց իր օրինակը ցույց տա, եթե համարում է գործընկեր Բելարուսին որպես պետություն։ Իսկ Բելարուսի պետությունը միայն Լուկաշենկոն չէ։ Բելարուսի պետությունը նաև Բելարուսի քաղաքացիներն են։ Եվ հորդորի, որ հրաժարվի ուժի կիրառումից, գնալ երկխոսություն ընդդիմության կամ ընդդիմության տարբեր ներկայացուցիչների հետ, քաղաքացիների հետ եւ կատարի քաղաքացիների պահանջը։ Այո, պետք է Բելարուսում նոր ընտրություններ կատարվեն։ Իսկ այն դիրքորոշումը, որ հիմա Լուկաշենկոն հայտնում է, որ միայն իրեն սպանելու արդյունքում կամ այդ ճանապարհով կարող են նոր ընտրություններ լինել, ապա դա արդեն ուժի գործադրման սպառնալիքի կոչ է, այսինքն մերժում է ընդհանրապես որևէ ուրեմն երկխոսության հնարավորություն զանգվածային այդ բողոքի ցույցի եկած քաղաքացիական աննազանդության այդ համատարած ուրեմն դրսևորումների ներկայացուցիչների հետ սա այն վարքագիծը չէ, որը հարիր է, որը պետք է ունենա յուրաքանչյուր արժանապատիվ քաղաքացի յուրաքանչյուր երկրում։ Եվ այս առումով, այո, վարչապետը ԱԺ ուրեմն իմ քայլը խմբակցության, ես մնացածների մասին չեմ խոսում։ Ես խոսում եմ իմ քայլը պատգամավորներին։ Հայ բելարուսական այդ միջպատգամավորական այդ բարեկամության խումբ կարող է լինել։ Նաև նրանց եմ հորդորում, որպեսզի ամեն ջանք գործադրեն, որպեսզի Լուկաշենկոն հրաժարվի ուժի գործադրումից։ Սա շատ կարևոր հանգամանք է եւ նպաստել միայն ու միայն բանակցությունների միջոցով խնդիրների լուծման այդ ճանապարհով գնալ։ Սա պետք է լինի Հայաստանի Հանրապետության իշխանության դիրքորոշումը։ Իսկ եթե գտնում է որ նման հնարավորություններ ազատ գործելու չունի սահմանափակված պուտինյան ռեժիմի կողմից ուրեմն այդ դիրքորոշումներով, ապա ավելի լավ է ընդհանրապես այս պահին գոնե առանցին պատգամավորների մակարդակով խոսք ասել, եթե քաղաքական ղեկավարությունը խուսափում է նման խոսք ասելուց։ Որով դեպքերում, տեսեք, Բելարուսի ժողովուրդը ինքն է որոշելու թե ում ընտրի առաջնորդ, արդեն իրենք են որոշում, այստեղ չկա որևիցե այլ մեխանիզմ, որտեղ այլևս Բելարուսում իրավիճակը փոխվել է, ինչպես ժամանակին էին ասում։ Եվ Լուկաշենկոին պետք է հասկացնել, եթե կարող եք, որ իրավիճակ է փոխվել այնպես ինչպես Հայաստանում է իրավիճակ փոխվել։ Պարոն Լուկաշենկո Եվ չպետք է մարդկանց արյունահեղության հիմա հաշվին իշխանությունը վերականգնել կամ իշխանությունը շարունակել։ Սա պետք է լինի Հայաստանի Հանրապետության քաղաքական գործիչների ջանքերը, ոչ թե
սխված կամ լրված մնան այն դեպքում, երբ որ ժամանակին այդպիսի գոնե լրությունը նպաստեց, հա, դրսից լրությունը նպաստեց, չխոչընդոտները նպաստեց, որպեսզի թավշյա հեղափոխություն տեղի ունենա։ Իսկ հիմա դու բոլորին հակառակ դիրքորոշում ես ունենում, աջակցում ես բռնապետին։ Եվ դու պատկերացրու, որ Սերժ Սարգսյանը նման աջակցություն ունենար 2018 թվականի ապրիլ-մայիսին։ Ինչ կլիներ Հայաստանում իրավիճակը։ Ինչպիսին կարող է լինել իրադարձությունները, եթե նա ունենար ակնհայտ աջակցություն թե արևմուտքից, թե Կրեմլից, ենթադրենք, որպեսզի իր իշխանությունը շարունակել պարտադրել ինչ ճանապարհով։ Բնականաբար միայն ուժի գործադրումամբ այդ զանգվածային բողոքի ցույցի եւ քաղաքացիական անհնազանդության մասնակիցների նկատմամբ պետք է չէ որոշակի պատասխանատվություն ունենալ եւ իմանալ թե ինչ ես ասում։ Հիմա դուք լեգիտիմացնում եք արդյոք Բասկայի կողմից, Լուկաշենկոյի կողմից ուժի գործադրումը նրան ճանաչելով ընտրված։ Սա պատասխանատվության հարց է, չէ՞։ Եվ դեք ո՞նց եք դուրս գալու այդ պատասխանատվության տակից։ Դրա համար քանի ուշ չէ առնվազն գոնե ես ենթադրում եմ, որ իմ քայլը մի քանի արժանապատիվ падգամավորներ ոչ թե տեղի կտան այն սխալին, որը կատարվել է, այլ ընդհակառակը կփորձեն քաղաքացիական հասարակության օրինակով այլընտրանքային ձայներ հնչեցնել։ Ի վերջո դուք ընտրված եք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից, որոնք որպես կարևոր արժեք համարել են մարդու իրավունքները եւ ժողովրդավարությունը։ Իսկ դուք դուրս եք տալիս ձեր լրության եւ նման դիրքորոշման պետությունը զավթացների, ներկայացուցիչների, ուրեմն արժե համակարգին եւ նրանց է լեգիտիմացնում։ Այդ դեպքում կներեք, ներքին քաղաքականության հարցում ժողովրդավարական մարդու իրավունքների արժեքներն են կարևոր, թե հակա ժողովրդավարական եւ մարդու իրավունքները նվաստացնող արժանապատվության նկատմամբ հարգանք չտալով վերաբերմունքը։ Ահա եւ ձեզ ներքին եւ արտաքին քաղաքականության սերտ կապակցության հստակ մի օրինակներ, հա։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հաջողություն ձեզ։ Սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ զրուցում է Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի նախագահ Արթուր Սակունցի հետ։ Իրադարձությունների զարգացմանը շարունակեք հետևել մեր եթերում, կհանդիպենք առայժմ։